Այսօր։ Հեռախոսը տանեմ տանտիրոջը գամ։ Կուզես ես տանեմ։ Չէ, ես կտանեմ։ Վահե ջան, էս ում ես նայում։ Էրիկային։ Հեռախոսը օֆիսում էր թողել, բերել եմ։ Տուր հեռախոսս։ Առ։ Մնում ա խառնած չլինենք։ Չէ, սա իմ հեռախոսն է։ Հաջողություն։ Հաջողություն։ Բալես։ Ո՞վ ա։ Ո՞վ ով ա։ Հեռախոսդ բերողը։ Ոչ մեկ։ Այդ ոչ մեկը քեզ նենց էր նայում։ Քեզ ինձ բաներ մի հորինի։ Բան եմ ասում։ Էլ մի սկսի, հա։ Դու լավ գիտես ես ում եմ սիրում ու ում նշանածն եմ եղել։ Ինքն էլ Արմանի մորաքրոջ տղան է։ Ու պարզ է, որ ոչ մի հարց չի կարող լինել։ Մի հատ էլ հարց կարամ տամ։ Եթե նորից Ավոյի մասին ա խոսքը, ապա ոչ։ Մորքրին հերիք չի նեղացնես։ Խնդրում եմ, փակի թեման, ես չեմ ուզում այդ մասին խոսել։ Մամադ շատ ա տանջել, տեսել ես ինչքան ա նիհարել։ Քանի օր ա ստեղ եմ, բան չի կերել։ Արցունքները աչքերին պառկած։ Էլ չեմ լսում։ Ոչ մի բառ։ Զգուշա։ Ո՞վ։ Էս ինչ ա, արա։ Ինչ ա։ Դու ստեղ ինչի համար ես։ Դե մեջքս ցավում էր, ասեցի երկու րոպե պառկեմ հանգստանամ։ Ստեղ արա։ Արա ցեխի մեջտեղում, արա դու խոզ ես։ Դե ինչ կլիներ։ Եթե դու քեզ սենց ես պահում, արա բա աշխատողները իրանց ոնց պիտի պահեն։ Էդ ոնց ա ստացվում, որ գործարանի ցեխի տերը գալիս է ստեղ բանվորություն անում։ Խուբո, դու ես ամեն ինչի տերն ես։ Տենում եմ։ Ու եթե դու քեզ չպահես նորմալ, այս ամեն ինչին տեր չկանգնես, այս ամեն ինչը չսարքես, շատ շուտ կկորցնես։ Ռուբո, չես տեսնում, ես ամեն ինչ արել եմ ու էլի եմ անում։ Եթե հանկարծ մի բան աչքես նորից ընկավ, ինձանից չփոշմանես։ Արա, այս երեք հոգով ենք սարքել, երեք հոգով, հասկանում ես։ Հա։ Ուրեմն հենց հիմա արագ կպտում ես գործերիդ ու դառնում ես նորմալ տղա, դավայ։ Արի ասա։ Էս բա ինչ կա։ Եկել եմ, որ քեզ օգնեմ։ Լուրջ։ Կօգնես։ Բայց արդեն լվացվում եմ։ Ես ջուրը կլցնեմ։ Ջուրը գալիս է։ Կանցնես, անցնեմ։ Իսկ եթե չանցնեմ։ Լավ, լսի, Լիլիա։ Բայց կհիշես։ Ես լքստված աղջիկների չեմ սիրում։ Ու ինչքան ինձ կհանդիպես, այդ միշտ կհիշես։ Իա, այս երկուսով եք լվացվում, հա։ Ես գնամ սեղան դնեմ։ Էս աղջիկը երկար է մնալու մեր տանը։ Գնա մորդ հարցրու։ Իմ մոր չի կարող լվացվել։ Էրիկա։ Էրիկա։ Նոր։ Քանել ես։ Տեսել ես ժամը քանիսն է։ Ինչ ա եղել։ Մոռացել ես այսօր ինչ կարևոր իրադարձություն ա տեղի ունենալու։ Ու մենք դա պիտի լուսաբանենք։ Դե ավել ճիշտ դու։ Ես չեմ գնալու։ Եթե մեր մեջից լրագրողը դու ես, ո՞վ ա գնալու։ Չկա տենց բան։ Վեր կաց, վեր կաց, արագացրու, վեր կաց, վեր կաց։ Ես իրանց հետ կապված որևէ բան չեմ անելու։ Դու ուղղակի չես պատկերացնում, թե ինչ կարգի անդուր խոսակցություններ են։ Պատկերացնել։ Ո՞վ ա տեսել, որ պտտվող խոսակցություններին նորմալ մարդիկ ուշադրություն դարձնեն։ Վեր կաց, արագացրու, վեր կաց։ Էրիկա, մի ժամից պիտի սալոնում լինենք։ Վեր կաց, արագացրու։ Սալոնում։ Ինչի համար։ Ոնց։ Բա մազ, մեյքափ։ Նարինե, դու գժվել ես։ Չէ, չեմ գժվել, արագացրու։ Վեր կաց, դու մինչև լողանաս, ես էլ հագուստ ընտրեմ։ Արագացրու։ Գլխիս մի սարքի, խնդրում եմ։ Հա, եղավ, չեմ սարքում։ Վեր կաց, արագացրու։ Վեր կաց, վեր կաց։ Արագացրու, գնա պատրաստվի։ Գնում։